անցնող շաբաթ մարտի 8-ով մեկնարկեց կանանց գեղեցկության մայրության միամսյակը, ասել է թե գարնանց արթոնքի քնքշության բարության միամսյակը։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժողովրդումն է, բարև ձեզ։ Կանանց միամսյակին ընդառաջ մարտի 7-ին մարզպետանի խորհրդակցությունների սրահում մարզպետը հանդիպեց մարզպետարանում աշխատող շուրջ 80 կանանց հետ։ Մայրության, գեղեցկության և գարնան հիասքանչ տոնի արդիվ նախնչեցին մարզպետանի վարչությունների և բաժինների պետերի շնորհավորանքը, որ անսահման երջանկության ու սիրո մաղթանքներ էին։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը շնորհավորելով կանանց միամսյակի կապակցությամբ մաղթեց, որ կանանց և աղջիկների առօրյան լեցուն լինի միայն երջանիկ ակնթարթներով։ Շախմատի խաղատախտակի վրա թագուհին տարբեր ուղղություններով քայլեր անելու իրավունք ունի։ Այդպես և դուք կյանքում աշխատում եք ոչ միայն աշխատավայրում, այլև ընտանիքում մտածում տարբեր հարցերի մասին, նշեց մարզպետը։ Ուզում եմ, որ դուք ձեզ միշտ թագուհին դառնաք, բայց չմոռանաք, որ շախմատ երեք բոլոր խաղերից է։ Շախմատի այդ խաղատախտակի վրա ամենաշատ հնարավորությունները թագուհիները ունեն։ Բոլոր ուղղություններով ինչ չէ չի կարող։ Բայց խաղը ավարտվում է այն ժամանակ, երբ որ թագավորը ընկնում է։ Այնպես որ ես ուզում եմ, որ ձեր թագավորների կողքին միշտ թագուհի մնա, լավ լինեք, մեկ անգամ եւս շնորհավորում։ Նախորդ աշխատանքային շաբաթը Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը սկսեց Ստեփանավանի Սագամար լեռնահանքային ընկերությունից 2013 թվականը մի քանի ցուցանիշներով անհաջող տարի էր ընկերության համար։ Պղնձով համեմատաբար 100 թանկաշերտերի սպառում, տնտեսական ցուցանիշների անկում, արտադրական փոչանքերի արտահոսք ծորագետ եւ այլն։ Այսի նպատակը ընկերության գործունեությանը տեղում ծանոթանալն էր։ Նրան ուղեկցում են փոխմարզպետ Տիգրան Բադոյանը և մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Ուղեկիցների թվում էր նաև Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Արմանիսի Սագամար փակբաժնետիրական ընկերությունն է վերջին անգամ Լոռու մարզպետն այստեղ եղել է, երբ նախագահ Սարգսյանն էր աշխատանքային այցով Լոռի եկել։ Դրանից հետո ընկերությունում շատ բան չի փոխվել, եղած փոփոխություններն էլ միայն դրական են։ Ծանոթանալ գործարանում ստեղծված պայմաններին ու արտադրության ծավալներին, մարզպետի գլխավոր նպատակներ։ Հյուրերը շրջեցին Սագամարում, հանդիպեցին ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Ղազարյանի հետ։ Մարզպետը նշեց, որ իրեն առավելապես անհանգ ստացրել է 2013 թվականին մարզում արդյունաբերական ցուցանիշների նվազումը, որն իհարկե ունեցել է իր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները։ Այս հարցում զգալի դերակատարություն է ունեցել նաև մետաղի գների նվազումը համաշխարհային շուկայում։ Ալբանդյանը նշեց նաև, որ 2013 թվականին տարեկան արդյունքներով մարզի արտադրանքի ընդհանուր ծավալում զգալի տեսակարաշ քշիռ ունեցող ընկերությունների շարքում Սագամար ընկերությունը արտադրության ծավալներով երրորդն է եղել 5.5%։ Ալավերդու ACP և Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատ փակբաժնետիրական ընկերություններից հետո մարզի ղեկավարին ի պատասխան ընկերությունում տեղեկացրին, որ արտադրական ծավալները մեծացնելու մտադրություն կա և այս ուղղությամբ աշխատանքներ արդեն տարվում են։ 2013 թվականին ոչ միայն համաշխարհային շուկայում մետաղների գների անկում է եղել, այլև գործարանն աշխատել է իր հզորության 80%-ով կապված հանքաքարի գերնորմատիվային ցածր պարունակությամբ։ Հանքաքարի մեջ 30-50%-ով մետաղների պարունակության անկում է գրանցվել։ Ինչպես տեսակ, մեզ տնօրենը ներկայացրեց և ես վստահ եմ, որ 2014 թվականը շատ ավելի հաջող կլինի, քան 2013 թվականներ, որովհետև բոլոր նախադրյալները կան և ընկերությունը ամեն ինչ անում է, որպեսի արտադրության ծավալները մեծանան։ Առաջիկայում որոնողական և երկրաբանահետազոտական աշխատանքներ կտարվեն նոր տարածքներում։ Սագամարում նախատեսում են տարվա կտրվածքով արտադրել 5000 տոննա ցինկի և նույնքան պղնձի խտանյութ։ Ներկայում ընկերությունում աշխատում է 420 մարդ, թեև մասնագետների կարիք կա։ Մարզպետը հետաքրքրվեց նաև ընկերության իրականացրած բնապահպանական ծրագրերով։ Ալբանդյանը Սագամարի գործելաոճ այս առումով գոհացուցիչ է համարում և հույս ունի, որ առկա խնդիրները առաջիկայում կլուծվեն։ Որտեղ կա արդյունաբերություն, այնտեղ կա նաև բնապահպանական խնդիրներ։ Այսօր մենք ձեզ հետ միասին նկատեցինք, որ բնապահպանական խնդիրները նույնպես ամենօրյա ուշադրության կենտրոնում է տնօրենության կողմից, և ես վստահ եմ, որ բնապահպանական խնդիրները նույնպես կլուծվեն միջազգային նորմերին համապատասխան։ Սագամարում կիրառվում են նորագույն 4 պոչերի տեխնոլոգիան, արտանետումներ չեն լինում։ Ընկերությունը խոշոր հարկատու է, վճարում է նաև բնապահպանական վճարներ։ Տնօրենի հավաստմամբ իրականացվում են նաև բազմաթիվ սոցիալական ծրագրեր։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։
Անցնող շաբաթ մարզում էր գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Մարզպետի ուղեկցությամբ նախարարը նախայցելել է Սպիտակում կառուցվող թռչնաֆաբրիկա, ապա եղել է Վանաձորի Թալգրիկ ընկերությունում, ապա Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում հանդիպել մարզի համայնքապետերի ու ֆերմերների հետ։ Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկան, որի կառուցումը սկսվել է դեռևս 2013-ին, 80%-ով պատրաստ է շահագործման, այն ներառում է 8 թռչնանոց և նախատեսված է 30,000 թռչունի համար։ Թռչնանոցի շահագործումը Սպիտակում կլուծի աշխատատեղերի խնդիր, իսկ մարզում կապահովի անհրաժեշտ թռչնամսի քանակը, երկրորդ փուլում նաև հավքիթի քանակը։ Աշխատատեղերը ապահովում ենք 150-ից մինչև 200 աշխատատեղով, որը նպաստելու է նաև արտագաղթի կրճատմանը։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը Լոռու մարզում նախ եւ առաջ հետաքրքրվեց թռչնաբուծականում ընթացող շինարարության տեմպերով։ Կարապետյանը շրջեց թռչնանոցներով եւ արձանագրեց նման ֆաբրիկայի կարիք Հայաստանը ունի եւ հիշեցրեց, որ այս կառույցի շահագործումը երկրի նախագահի նախընտրական ծրագրի մասն էր կազմում։ Հարցին, թե ինչու է կառուցվում նոր ֆաբրիկա այն դեպքում, երբ մարզում, մասնավորապես Ստեփանավանում, ժամանակակից սարքավորումներով հագեցած ֆաբրիկան 1 տարուց ավելի է պարապուրտի է մատնված, Կարապետյանը պատասխանեց հետեւյալ կերպ. Ճիշտ եք ասում, որ տեղեր կան, որտեղ դեռևս չեն աշխատում այդ գործանները, ֆաբրիկաները, բայց առաջիկան դրանք մենք խոսել ենք սեփականատերերի հետ եւ իրենք շահագործելու են։ Գլխավոր գյուղատնտեսի հաջորդ կանգառը Վանաձորի Թալգրիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է, նորաստեղծ այս ընկերությունում արդեն գործում է 1 արտադրամաս, որտեղ զբաղվում են ծորենի ներմուծմամբ, ալյուրի, մակարոնեղենի, հրուշակեղենի եւ գյուղի լավաշի արտադրությամբ։ 2014-ին նախատեսվում է եւս 1 բունկեր տեղադրել պահեստավոր հնարավորությունը դարձնելով 10,500 տոննա, իսկ մինչև 16 թվականը 17,000 տոննա։ Այս ընկերությունը ևս աշխատատեղերի խնդիր է լուծել մարզում։ Ներկայումս Թալգրիկում կա 90 աշխատող, նպատակ կա այս թիվը հասցնել 300-ի։ Սա լուրջ ներդրում է եւ ինքը ոչ միայն պետք է ներկրի ծորենը դրսից, այլ նաեւ մեր գյուղատնտեսության ոլորտում արտադրողներից նաեւ պետք է ներկրումներ իրականացնի եւ գնումներ կատարի։ Օրվա ավարտին գյուղնախարարը մասնակցեց նաեւ մարզխորհրդի արտահերտ նիստին, որտեղ ներկաները նախ 1 րոպե լրությամբ հարգեցին Յախտան համայնքի ղեկավարի հիշատակը։ Գյուղնախարարը մարզխորհրդի նիստին ներկա համայնքապետերին տեղեկացրեց, որ արդեն սկսվել է գարու սերմացուի բաշխման գործընթացը Լոռու մարզում։ Այնուհետ Սերգո Կարապետյանը հուշամեդալներ և պատվոգրեր հանձնեց 2013-ին գյուղատնտեսության ոլորտում աչքի ընկած համայնքապետերին, ֆերմերներին, անասնաբույժներին և հողագործներին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Եվս 1 համայնքային նորություն մարզի 10 համայնքներում կիրակի տեղի են ունեցել համայնքի ղեկավարի եւ ավականու ընտրություններ, որոնք անց են կացվել պատշաճ մակարդակով, միջադաբեր չեն գրանցվել։ Այս մասին այսօր աշխատանքային խորհրդակցության ընթացքում տեղեկացրին մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Մարզի միայն 7 համայնքներում են տեղի ունեցել համայնքի ղեկավարի ընտրություններ՝ Լեռնավան, Դարպաս, Աթան, Դեբետ, Պետրովկա, Զորամուտ, Նովոսելցովո։ Բացի Աթան եւ Դեբետ համայնքներից, ուր համայնքի ղեկավարներ են ընտրվել համապատասխանաբար Ռոլանդ Հակոբյանը եւ Արարատ Քոչարյանը, մյուս համայնքներում գյուղապետերը վերընտրվել են։ Արթուր Նալբանդյանը շնորհավորել է նրանց մաղթելով աշխատանքային հաջողություններ։ Թումանյանի տարածաշրջանի գյուղական համայնքների բնակիչներն անցնող շաբաթ արդեն սկսեցին ստանալ կառավարության աջակցության ծրագրով մատչելի գնով պարարտանյութի իրենց կողմից ներկայացված խմբականակը։ Ալավերդու երկաթուղային կայարանի բեռնահրապարակից պարարտանյութը բաշխվեց տարածաշրջանի հայտ ներկայացրած 7 համայնքների։ Թումանյանի տարածաշրջանը մարզի ամենացածրադիր գոտին է, որտեղ արդեն սկսվել է գարնանացանը։ Ուստի բաժանվող պարարտանյութի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով որոշվել է բաշխումն իրականացնել հենց ցածրադիր գոտու գյուղերից։ Արդեն մարզում է նաև մատչելի գնով ծորենի էլիտար սերմացում, որը ներկրվել է Ռուսաստանի Դաշնությունից։ Բաշխումը կրկին սկսվել է Թումանյանի տարածաշրջանից, քանի որ այստեղ արդեն ընթանում են գարնանացանի աշխատանքները։ Լոռու մարզից գյուղատնտեսության նախարարությունը ներկայացվել 2000 տոննա ազոտական, 100 տոննա գարնանացան գարու սերմացու։ Բացի ազոտական պարարտանյութից այս տարի գյուղացին մատչելի գնով կստանա նաև կալիումական և ֆոսֆորական պարարտանյութեր։ Այս պահին չկա, բայց արդեն պայմանագիր կնքած ունենք, որը պետք է ստանանք ֆոսֆորական պարարտանյութ և կալիումական պարարտանյութ։ Նա դեռ չեն կստացել, բայց իմ կարծիքով ժամանակին դա էլ կստանան։ Արդեն պայմանագիրը կնքած է, հնեց որ գյուղնախարարություն ուղարկած է մեր լրիվ հաստատիղները, պահանջարկը գյուղացիների, երևի մի 10-20-ից նայել կստանանք, որ օրը ճիշտ ժամանակին։
Մարտի 7-ին մարզում գտնվող գյուղատնտեսության նախարարը լորեցիներին տեղեկացրել է, որ այս տարի էլ կշարունակվի գյուղացիական տնտեսություններին բանկերի կողմից տրամադրվող վարկերի պետական սուբսիդավորումը, իսկ ԱԳԲԱ Կրեդիտ Ագրիկոլ Բանկի լորի մասնաճյուղում ամփոփել են նախորդ տարի սուբսիդավորված տարբերակով գյուղացիներին հատկացվող վարկերի մասին տվյալները։ ԱԳԲԱ Կրեդիտ Ագրիկոլ Բանկի հիմնական հաճախորդները գյուղաբնակներ են, ֆերմերներ։ Լոռու մարզում 2013 թվականին կառավարության կողմից սուբսիդավորված 1202 գյուղատնտեսական վարք է տրամադրվել 1 միլիարդ 43 միլիոն ընդհանուր գումարով։ Նորմալ պայմաններում մրցունակ վարկեր են շատ ցածր տոկոսադրույքով, եւ ոչ մի համար գաղտնիք չի, որ այսօր բանկային համակարգում նույնիսկ գույցուն ավանդի տեսակներ, որոնց տոկոսադրույքը գերազանցում է տվյալ դեպքում։ Ինչ կոպիտ կհնչի, ոչ էլ խորհուրդ, բայց դա իմաց չունի, բայց շատ դեպքում թվում է, թե կարելի է վերցնել այս վարկը եւ ավանդ կնքել մեկ այլ բանկում ավելի բարձր տոկոսադրույքով եւ շահել։ Իհարկե սա կհամարի ոչ նպատակային օգտագործում, չի սուբսիդավորվի, խորհուրդ չեմ տալիս, որ ինչ որ մեկը անի, բայց նման տոկոսադրույքով, երբ որ մարդիկ ստանում են վարկ ավանդի տոկոսից ցածր տոկոսադրույքով, դա բացառիկ երևույթներ են, դրանք հիմնականում ինչ-որ ծրագրեր են և միանշանակ պետության կողմից սուբսիդավորվում։ Գյուղատնտեսական վարկերի 4%-ը սուբսիդավորում է պետությունը, սակայն սահմանամերձ և աղքատ գյուղերի բնակիչների համար գյուղատնտեսական վարկը ձևակերպվում է 6% պակաս։ Այսինքն գյուղատնտեսական վարկերը, որոնց տոկոսադրույքը հիմնականում 14%-ը, սուբսիդավորման արդյունքում գյուղացին ստանում է մի դեպքում 10%, մյուս դեպքում 8%-ով։ Պրոբլեմներ հաճախակի հանդիպում են այն գյուղերում, որտեղ վարկերն են շատ։ Վարկերը շատ են այն գյուղերը, որտեղ բնակչությունն է մեծ։ Շատ։ Մենք 1998 թվականից ինչ աշխատում ենք, մենք խնդիր չենք ունեցել, ասենք օրինակ Կարմիր Արագի գյուղում։ Գյուղատնտեսությունը տնտեսության ոչ այնքան եկամտաբեր ճյուղերից է։ Բանկի հաճախորդները հիմնականում ֆերմերներ են, ովքեր ոչ այնքան մեծ եկամուտներ են ստանում, եւ հաշվի առնելով գյուղատնտեսության ոլորտի ռիսկերը, բնականաբար նշված վարկերն ավելի ցածր տոկոսադրույքով են հատկացվում։ Լոռի մասնաճյուղի կառավարիչի կարծիքով գյուղատնտեսական ու հատկապես խոշոր չափի վարկերը պետք է ավելի երկարաժամկետ լինեն, թեև կան նաեւ այդպիսի։ 2014 գյուղատնտեսական տարին դեռևս սկսված չէ եւ առայժմ սուբսիդավորված վարկեր չկան։ Դեռևս սուբսիդավորող վարկերի տրամադրման ասկերից հայտարարված չի, բայց կլինի եւ կարծում կլինի ժամանակի, երբ որ կոնկրետ կսկսեն գյուղատնտեսական աշխատանքները։ Ֆերմերային տնտեսություններին աջակցության եւս մեկ ծրագիր է գործում։ Բանկից լիզինգային եղանակով հնարավոր է նաեւ գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերում, թեև նման դեպքերն ավելի քիչ են մեր մարզում, քանի որ տեխնիկայի համար գյուղացիները պետք է վճարեն յուրաքանչյուր ամիս, իսկ այդ տեխնիկան նրանց եկամուտ է բերում ոչ ամեն ամիս։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հունվարի 1-ից ուժի մեջ է մտել պետական նպաստների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որի 37-րդ հոդվածով սահմանվել է քաղաքացիների պատասխանատվությունը օրենքի խախտման համար։ Աշխատանքի և սոցիալական ապահովության նախարարությունից հայտնում են, որ եթե նախկինում գործող օրենսդրությամբ սահմանված էր, որ նպաստ ստացող քաղաքացու ներկայացրած փաստաթղթերում ոչ հավաստի տեղեկությունների հայտնաբերման դեպքում նպաստի վճարումը դադարեցվում էր և տվյալ ընտանիքը 6 ամսով զրկվում էր նպաստ կամ այլ օգնություն ստանալու իրավունքից, ապա ներկայում 6 ամսով զրկելու դրույթը հանվել է և ոչ հավաստի տեղեկությունների հայտնաբերման դեպքում միայն դադարեցվում է նպաստի վճարումը։ Բացի այդ, եթե կատարված փոփոխության արդյունքում ընտանիքյան ապահովության միավորը նվազում էր կառավարության սահմանած միավորից, ապա ընտանիքի նպաստի վճարումը դադարեցվում է, սակայն նրան կարող են օգտվել անապահովության սահմանային միավորից ցածր միավոր ունեցող ընտանիքներին տրամադրվող աջակցության այլ տեսակներից։ Ավելի վճարած գումարները ենթակայ վերադարձման, բայց ոչ ավելի, քան հանգամանքի հայտնաբերման ամսվան նախորդած 12 ամիսների ընթացքում ստացած ավել գումարի չափից։ Անցնող շաբաթվա այլ նորությունները մեկ տեսաշարով։ Մարզպետարանում տեղի ունեցավ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկման սեմինարը, որին մասնակցում են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա և Եվրամիության հասարակական կազմակերպություններ և ԶԼՄ-ների ներկայացուցիչներ։ Ծրագիրն իրականացվում է Եվրոպական միության ֆինանսական օժանդակությամբ։ Նպատակն է մեծացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների դերը հակակոռուպցիոն բարեփոխումների խթանման և իրականացման գործում։ Նշվեց, որ ծրագրի շրջանակներում կհզորացվեն քաղաքացիական հասարակական կազմակերպություններ և ԶԼՄ-ների մոնիտորինգի և վերահսկողության իրականացման կարողությունները, կկազմակերպվեն հակակոռուպցիոն դասընթացներ, կտրամադրվեն փոքր դրամաշնորհներ, իսկ մինչ այդ կկազմակերպվեն իրազեկման սեմինարներ։ Մարզի ղեկավարը ողջունեց ծրագրի իրականացման նախաձեռնությունը։
Նախորդ տարի Հայասպետ հեռուստախաղի եզրափակիչ փուլում փայլուն մասնակցություն ունեցավ մարզի Մեծավան գյուղի երկրորդ դպրոցի թիմը։ Նրանք Ռուսաստանի Հայերի միության նախագահ Արա Աբրահամյանի հովանավորությամբ ամռանը կլինեն Արևմտյան Հայաստանում։ Հաղթող թիմին և ուսուցիչներին հյուրընկալեց Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Մարզի ղեկավարը շնորհավորեց աշակերտներին հաղթանակի կապակցությամբ, նշելով, որ մասնակցությունն այս հեռուստախաղին զգալիորեն բարձրացնում է նրանց առաջադիմությունը և դաստիարակում հայրենասիրական ոգին։ Նախագծի հեղինակ Կարին Տոնոյանը ընդգծեց լորեցի աշակերտների ակտիվ մասնակցությունը Հայասպետ հեռուստախաղին, ապահուշանվել և ոսկե մեդալներ հանձնեց Մեծավանի թիվ 2 դպրոցի թիմում ընդգրկված աշակերտներին։ Լոռու դպրոց հիմնադրամի գործադիր տնօրեն Մայիս Խաչատրյանը մարզի ղեկավարի կողմից դպրոցին համակարգիչ նվիրեց։ Աշակերտներն էլ իրենց հերթին հուսանվերներ են պատրաստել Արթուր Ալբանդյանի և Կարին Տոնոյանի համար։ Կառավարության որոշմամբ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի 2 շենքերը տրամադրվել են Երևանի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամին Վանաձորի տեխնոպարկի ձևավորման նպատակով։ Հիշալ հիմնադրամը տարածաշրջանի խոշորագույն տեխնոլոգիական բիզնես ինկուբատորներից է և խորհրդատվական ընկերություններից մեկն է։ Անցնող շաբաթ Մարզպետրանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանի գլխավորությամբ և Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի զարգացման ծրագրեր և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանի, գյուղատնտեսության և բնապահպանության վարչության բաժնի պետ Արտակ Դեմիրճյանի շահագրգիռ կառույցների մասնակցությամբ հերթական հանդիպումներ կազմակերպվել տեխնոպարկի գործունեության համար անհրաժեշտ ոլորտային ուղղությունների քննարկման նպատակով։ Աշոտ Մանուկյանը կարևորեց տեխնոպարկի գործունեությունը Լոռու մարզում, նշելով, որ այն արդյունաբերության փոքր ու միջին բիզնեսի զարգացման ևս մեկ նախադրյալ կարող է հանդիսանալ։ Հասմիկ Մկրտչյանը ներկայացրեց կառույցի ձևավորման նպատակն ու ուղիները։ Նա տեղեկացրեց, որ տեխնոպարկի կառուցումը իրականացվում է համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ։ Այն ամբողջապես պատրաստ կլինի գործունեություն ծավալելու արդեն 2015 թվականին։ Նախատեսվում է ստեղծել մոտ 200 աշխատատեղ։ Որոշում կայացրեց ստեղծել աշխատանքային խումբ, որը կքննարկի ներկայացված բոլոր առաջարկությունները, առանձնացնելով առավել կարևորները։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր ամբողջ աշխարհում լայն թափով զարգանում է ագրոտուրիզմը։ Լոռին հանդիսանալով նաև գյուղատնտեսական մարզ մեծ նախադրյալներ ունի ագրոտուրիզմի զարգացման ոլորտում։ 2012 թվականի դեկտեմբերին Լոռու մարզի և ֆրանսիական ռեգիոններից մեկի միջև կնքված պայմանագրի համաձայն համագործակցությունը իրականացվելու 3 ոլորտներում՝ զբոսաշրջություն, ագրոտուրիզմ և անասնաբուծության զարգացման ուղղությամբ։ Ագրոտուրիզմի զարգացման նկատառումով Լոռու մարզպետարանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և ելույթության բաժնի կողմից իրականացվում է մարզի ֆերմերների հայտագրում։ Հայտագրման նպատակն է ճշտել, թե մարզն ինչ պոտենցիալ ունի ագրոտուրիզմի զարգացման ոլորտում։ Ֆերմերների հետ դասընթացների միջոցով իրականացվելու է նաև իրազեկման ծրագիր։ Նրանք պետք է հասկանան, որ իրենց արտադրանքը կարող է սպառվել ոչ միայն շուկայում, այլև հենց իրենց այգում կամ հյուրատանը զբոսաշրջիկ ընդունելով, ասում է մասնագետը, ով վերջերս է եղել Ֆրանսիայում և ծանոթացել տեղի փորձին։ Տեսանք, թե Ֆրանսիայում ինչպես է կազմակերպվում ագրոտուրիզմը, և չեմ կարծում, որ նմանատիպ մոդել դժվար լինի մեզ մոտ իրականացնել, կիրառել, կփորձենք առաջին նախնական փուլում ուղղակի մեր ուժերը իմանալ, տեսնենք ինչ հնարավորություններ ունենք այսօր մարզում, ովքեր են ցանկանում նմանատիպ գործով զբաղվել, և ֆրանսիական կրիպտ կազմակերպությունը, որ կոնկրետ հիմնականում զբաղվում է նմանատիպ ծրագրերի վերապատրաստումներ, խորհրդատվություն, կազմակերպվելու մարտի 30-ից ապրիլի 4-ը, նաև նրանց խնդրանքն է, որ տեղում ես այդ համատեղ ուսումնասիրություն կատարվի, թե արդյոք որ մեր Լոռու մարզի որ տարածաշրջանում հնարավոր է զարգացնել, սկսել աշխատանքներ։ Ֆերմերների և հյուրատներ ունեցող մարդկանց հայտերին մարզպետարանում սպասելու են մինչև մարտի 15-ը, սակայն տարվա ընթացքում էլ հնարավոր կլինի դիմել և հայտագրվել, սակայն առաջին դասընթացներն ու ծրագրերը կիրագործվեն հայտագրման այս ժամկետում դիմած մարդկանց համար։ Մարզում ագրոտուրիզմի զարգացման համար առաջին հերթին պետք է բարձրացնել իրազեկվածության մակարդակը, ասում է Հասմիկ Մկրտչյանը։ Երևի թե մենք ավելի շատ սեմինարներ, խորհրդակցություններ պետք է հավաքենք մարդկանց և ցուցադրենք որոշ մոդելներ, ոչ միայն Ֆրանսիայի, այլ նաև շատ երկրներում, որտեղ զարգանում է այս տուրիզմի այս ճյուղը, և էկոտուրիզմը, և կոնկրետ ագրոտուրիզմը, քանի որ մարդը ինքը մի գուցե պատկերացնում է, որ հնարավոր է նմանատիպ գործ անել, մի գուցե այս պահին, ոչ թե մի գուցե, այս պահին կան B&B-ներ, որոնք որ հենց իրենց արտադրանքն էլ հյուրասիրում են իրենց զբոսաշրջիկին, իրենց հյուրին, բայց ինքը երևի թե չի էլ մտածում, որ
մի փոքրիկ այգի ունենալով ինքը կարող է բավարարվել։ Կարող է մեծ հեկտարներով եւ այգի տնկել եւ մշակաբույսեր ցանել եւ նույնիսկ ֆերմա ունենալ։ Լոռումարս եւ Պակա ռեգիոն համագործակցության շրջանակում Թումանյանի տարածաշրջանում туриզմի զարգացման ուղղությամբ լուրջ աշխատանքներ են կատարվում եւ Ալավերդի քաղաքում արդեն իսկ ստեղծվել է туриզմի գրասենյակ, որտեղ ընթացքի մեջ են վերանորոգման աշխատանքներ։ Туриզմի գրասենյակի ղեկավարը Քրիստինե Երիցյանն է, ով արդեն պայմանավորված ությունները ձեռք բերել Երևանյան տուրիստական գործակալությունների հետ։ Կոնկրետ ես լսել եմ այդ բողոքները, ասում են մենք այցելում ենք Լոռի, մենք հուշանվերներ չենք գտնում, որ մեզ հետ տանենք, այսինքն դա չի նշանակում, որ մենք չունենք արհեստավորներ, մենք ունենք փայտամշակման արհեստանոցներ փոքրիկ, մենք ունենք մարդիկ, ովքեր, չգիտեմ, տիկնիկներ են պատրաստում հայկական տարազներով եւ այլն։ Մնում է, որ այդ բոլոր մարդկանց հավաքել ու նրանց արտադրանքը մատուցել այնպես, որ զբոսաշրջիկն էլ այցելելով գումար թողնի, իր համար հուշանվեր գնելու այդ պահանջը բավարարի։ Հասմիկ Մկրտչյանը նշում է, որ կենտրոնի հիմնական գործը լինելու է այն, որ մարզ եկած զբոսաշրջիկը նվազագույնը 2 օր մնա այստեղ եւ գրասենյակի կողմից զբոսաշրջիկին կառաջարկվի հետաքրքիր տուր փաթեթներ։ Երևանյան տուր օպերատորները միմիայն պատմամշակութային հուշարձաններ են բերում տուրիստին այստեղ, Հաղպատ, Սանահին, Ստեփանավան, միմիայն կրոնական ուղղվածության։ Կարծում եմ, որ նաեւ մենք պետք է մեր փաթեթներում ընդգրկենք նաեւ հենց ագրոտուրիզմով հետաքրքրվածներին, նաեւ էկոտուրիզմով հետաքրքրվածներին, որտեղ մենք հրաշալի բնություն ունենք։ Տուրիստական կենտրոնն աշխատանքները սկսելու է ապրիլից։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Թեղուտի լեռնահանքային համալիրում շուտով կտրվի ետադարձ հաշպարկի մեկնարկը։ Լայն թափով ընթանում են շինարարական աշխատանքները, մոնտաժում սարքավորումները ստեղծվում են համապատասխան ենթակառուցվածքներ։ Թեղուտի լեռնահանքային համալիրի հեռարձակիչ ֆաբրիկայում շինարարական մոնտաժային աշխատանքները մտել են ավարտական փուլ։ Մեր նախորդ ռեպորտաժը նվիրված էր խոշոր ջարդման տեղամասում կատարվող աշխատանքներին։ Այսօր մենք հյուրընկալվել ենք մարացման ու ֆլոտացման տեղամասերում։ Այս 10 մետրից ավելի տրամագծով հսկա թմբուկը խոնավ կիսաինքրամայր աղացման աղացն է։ Խոշոր ջարդումից հետո հանքաքարը ջրի և մետաղական գնդերի հետ միասին լցվելու է այս աղացը, որտեղից այն տրվելու է 10 մետր երկարություն ունեցող մյուս հսկա թմբուկի գնդավոր աղացի մեջ։ Գնդավոր աղացն աշխատելու է հիդրոցիկլոնների հետ փակ ցիկլում։ Այժմ ընթացքի մեջ են հիդրոցիկլոնների հիմքերի և աղացների օժանդակ սարքերի խողովակների և էլեկտրական մալուխների մոնտաժման աշխատանքները։ Տեսնում եք, արդեն կառույցները ընդունում են իրենց վերջնական տեսքը։ Շինարարական աշխատանքները երևի մոտակա 2-3 ամսում կվերջանան և ավելի թափով կընթանան սարքավորումների մոնտաժման աշխատանքները։ Ջարդման տեղամասում շոտով կստանանք ջարդիչը, երևի մի շաբաթվա ընթացքում կսկսվի ջարդիչի տեղադրումը, այժմ ընթանում են սնուցիչների և կոնվեյերների մոնտաժման աշխատանքները։ Մեկնարկային պատրաստակամության վիճակին հաստատուն քայլերով մոտենում է նաև ֆլոտացման արտադրամասը։ 0.15 մմ-ից փոքր մասնիկներից բաղկացած հանքաքարի խյուսը մարացման արտադրամասից տրվելու է այստեղ և օգտակար տարերի կուրսումն իրականացվելու է հենց այս տեղամասում։ Ֆլոտացման տեղամասում տեսնում եք, որ արդեն տեղադրվել են և մոնտաժվել են հիմնական ֆլոտոմեքենաները 160 մետր խորամետր տարողությամբ, ընթանում են խտաթուցիչների մոնտաժման աշխատանքները։ Ֆաբրիկայի պետը նշում է, որ սարքավորումների մեծ մասն արդեն ստացել են, մի մասն էլ ճանապարհին է, տարվա կեսերին ամեն ինչ պատրաստ կլինի արտադրանքի թողարկման համար։ Այս արտադրամասերի կառուցման աշխատանքներում արդյունավետությամբ աչքի են ընկել և տարբեր ամիսների լավագույն աշխատող են ճանաչվել Թեղուտ փակվազնետիրական ընկերության աշխատողներ Էդիկ Գառնիկ-Իթունյանը և Ավետիք Կամոյի Շահնազարյանը։ Երկու լուր տարածքային կառավարման նախարարությունից Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանի մոտ մարզպետների մասնակցությամբ անցած շաբաթ կայացած խորհրդակցության ընթացքում քննարկվել են մարզերում առաջնահերթ խնդիրների լուծման նպատակով իրականացվելիք 5-րդ հրատապ ծրագրի հետ կապված հարցեր։ Մարզպետները տեղեկացրել են, որ անհրաժեշտ քննարկումներ են եղել տեղերում և արդեն վերջնականացվել են յուրաքանչյուր մարզի ծրագրի համար ներկայացվող հայտերը։ Համայնքների համաչափ զարգացման ուղված համայնքներում առկա հրատապ խնդիրների հաղթարման ուղված այս ծրագրերը կարևոր դեր ունեն հատկապես գյուղական համայնքների զարգացման գործում և արդեն իսկ իրականացված 4 ծրագրերի ընթացքում մեր մարզում իրականացվել է սուրս 4 միլիարդ դրամի աշխատանքներ։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաև մարզպետարանների և համայնքապետարանների ենթակայությամբ գործող առողջապահական հաստատությունների ֆինանսավորման ու գործունեության արդյունավետ կազմակերպման հարցեր։ Քննարկվել են նաև այլ հարցեր։ Շարունակում ենք թողարկումը։
Տարածքային կառավարման նախարարությունում անցած շաբաթ հասարակական միջազգային կազմակերպությունների գիտական և փորձագիտական շրջանակների ներկայացուցիչների մասնակցությամբ կայացած հանդիպմանը ներկայացվել են համայնքների խոշորացման մոտեցումներն ու սկզբունքները։ Բացելով հանդիպումը Հայաստանի փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը նշել է, որ խոշորացման բարեփոխումների համար նոր նախադրյալներ ու պայմաններ են ստեղծվելու։ Բարեփոխումների իրականացումը ըստ կատարված վերլուծությունների մի շարք կարևոր արդյունքներ կարծանագրի, այդ թվում համայնքների տնտեսական արդյունավետություն, տեղական ինքնակառավարման մարմինների նկատմամբ քաղաքական դաշտի հետաքրքրության բարձրացում, ապակենտրոնացման քաղաքականության լիարժեք իրականացման հնարավորության ստեղծում։ Նա տեղեկացրել է, որ տեղերում նույնպես հանդիպումներ և քննարկումներ են անցկացվում։ Սա այն խնդիրն է, որն իրոք պետք է քննարկվի, որի մասին պետք է խոսվի, պետք է ասվի և դրականը և բացասականը։ Այդ քննարկումների հանդիպումների արդյունքում է ծնվելու այն արդյունավետ լուծումը, որով մենք պետք է առաջնորդվենք, ընդգծել է փոխվարչապետը։ Այնուհետև տարածքային կառավարման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանը և համայնքների ֆինանսիստների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար փորձագետ Վահան Մովսիսյանը ներկայացրեցին խոշորացման երկու փնջային և շրջանակային մոդելների հիմնական մոտեցումները, այն նպատակները, որոնց ակնկալվում է հասնել, ինչպես նաև հնարավոր ռիսկերն ու մարտահրավերները։ Եթերում Մարսպետանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Սպիտակի տարածաշրջանի Սարամեջ համայնքից 1993 թվականին Արցախյան ազատամարտ մեկնեցին 7 երիտասարդ։ Բարեբախտաբար պատերազմի ավարտից հետո 7-ն էլ վերադարձել են, սակայն առողջական տարբեր խնդիրներով։ Նրանցից մեկը Հայկաս Սարգսյանն այսօր 6 երեխաների հայր է, ունի նաև թոռ, սակայն չունի տանիք, չունի նաև հույս, որ մի օր կունենա առանձնատուն։ Պետական բնակարանաշինության ծրագրում ընտանիքը չի ընդգրկվել։ Պատճառը մեկն է, իրենց առանձնատունը գյուղի ծխամատյանում գրանցված չի եղել։ Հայկաս Սարգսյանի կինը պատմում է, որ ամուսնու հայրական տանից բաժանվել էին և ապրում էին առանձին, ու իր կամ ամուսնու մտքով չի անցել իրենց անունով գրանցել առանձնատունը, իսկ երկրաշարժից ավերված տան հիմա միայն հետքը կա, սակայն ոչ մի փաստաթղթում նշված չէ, որ տունը պատկանել է իրենց։ 1988-ի երկրաշարժին արդեն 3 երեխաներ ունեին, մյուս 3-ը ծնվել են այս տնակում։ Հիմա երեխաներից երկուսն ամուսնացել են, ներկայում մեկ սենյակում բնակվում են 6-ով, տանը հիմնական աշխատող չունեն, օգտվում են աղքատության նպաստից։ Բնակարանը իմ վրին գրանցված չի եղել, այն ժամանակով էր գրանցում բնակարանը, երկրաշարժը ավոր է, պատկասում թե տունը պետք է կորվի, մենակ տեղն ամնացե, քանդված տեղը։ Այս տնակում 3 տղա է ծնվել, նրանցից 2-ն արդեն ավարտել են զինվորական ծառայությունն ու վերադարձել, 3-րդ տղան այս գարնանը կմեկնի։ Տնակում տեղավորվելն անհնար է, տարածքը բավականեցնում է միայն մահճակալների համար, ազատ տարածք գրեթե չկա, վագոն տնակում նեղվածք է նույնիսկ տնեցիների համար, իսկ որդիների ամուսնության մասին խոսելն ավելորդ է, ասում է ազատամարտիկը։ Երեխիս ամուսնացնում եմ, տուն չկա, տեղ չկա, ինչքան կարելի։ Բանն այն է, որ խորհրդային տարիներին իրականում սեփական անտերերը չէին շտապում գրանցել նորակառույց առանձնատները, քանի որ կամ պետական պարտադիր ապահովագրություն և մարդիկ ապահովագրական ու հարկեր չվճարելու համար հնարավորինս ուշացնում էին բնակարանների գրանցումը։ Պետական կառույցներն ու գյուղխորհուրդներն էլ առանձնապես շահագրգռված չէին այդ հարցում։ Սակայն Սպիտակի տարածաշրջանի այլ համայնքներում առկանմանատիպ մի քանի խնդիրներ լուծվել են դատական կարգով։ Շահագրգռված կողմը դատարանում վկաների միջոցով ապացուցելով բնակարան կորցնելը դարձել է շահառու և մցվել է պետական բնակարաններ ստացողների ցուցակ։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Համայնքային մի քանի նորություններ մեկ տեսաշարով։ Անցնող շաբաթ Ախտալայի քաղաքապետարանում ներկայացվեց Ախտալայի և շրջակա Շամլուխ, Այրում և Ճոճկան համայնքների տնտեսական զարգացման մոդելը։ Հանդիպումը կազմակերպել և մոդելը մշակել է կանանց սոցիալ-տնտեսական հզորացում ծրագրի շնորհիվ։ Այն իրականացում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից։ Արդեն մշակվել են վերոնշյալ համայնքների սոցիալ-տնտեսական զարգացմանը նպաստող ծրագրեր, հիմնված տվյալ համայնքի մրցակցային առավելությունների վրա։ Ծրագրի շահառուների նաև ֆինանսական աջակցություն է տրամադրվելու։ Ֆինանսավորումը կատարվում է Եվրամիության կողմից։ Համայնքի ակտիվ բնակչության մասնակցությամբ, դերակատարների մասնակցությամբ մշակվում են այն մոտեցումները, որոնք տվյալ համայնքին կամ համայնքներին կարող են բերել սոցիալական և տնտեսական զարգացման
մեկ այլ առավել բարձր մակարդակի վրա։ Եվ շատ կարևորվում է նաև այն, որ այս մասնակցության մեջ, հատկապես մեր դեպքում է սա կարևորվում, իրենց ակտիվ մասնակցությունը ունենում են նաև կանայք։ Եվ համայնքները, որոնք նախագծում են իրենց զարգացման հնարավորությունը, բնականաբար հաշվի են առնում նաև համայնքների տնտեսական առավելությունները, համայնքների տնտեսական առավելությունները, որոնց հիման վրա դարձյալ համայնքը կարող է հետագայում ավելի մեծ զարգացում ապահովել։ Տարբեր ոլորտի 2 տասնյակից ավելի կանայք կանանց միջազգային օրվա նախորյակին հրավիրված էին Ալավերդու քաղաքապետարան։ Քաղաքապետ Արտավազդ Վարուսյանը նշեց, որ տոննարի թե գնահատելու կանանց և ևս մեկ անգամ արժևորելու նրանց դերը մեր երկրի հասարակական կյանքում և ընտանիքում։ Կանայք այսօր ներգրաված են կյանքի բոլոր ոլորտներում։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի և համայնքային ենթակայության հիմնարկների աշխատողների 2/3 կանայք են, և հենց կանանց է վստահված սերունդներ կրթելու և դաստիարակելու պատասխանատու գործը։ Այնուհետև Ալավերդու քաղաքապետարանի կողմից ալավերդի կանայք նվերներ ստացան։ Այս երեցիկ տոնի կապակցությամբ պետքին անգամ շնորհավորել ձեզ, ցանկանում եմ բարություն, ջերմություն, լույս, լավատեսություն, երեք առողջ և երջանիկ։ Գալիս եմ մի պահ, երբ դժվար կյանքի, չգիտեմ, խնդիրներից առօրյա դժվար ապրելակերպից ինչ-որ տեղ, երբեմն որոշում էի, որ չէ, դուրս եմ գալու, գնալու եմ նոր աշխատանք գտնեմ, մի քիչ վճարը որ լավ լինի, որ կարողանանք, չգիտեմ, մի խոսքով։ Հետո գալիս է, երբ որ արդեն պիտի գնայի որ նոր աշխատանքին, ես տեսա, որ ես ոչ թե սիրում եմ, ես պաշտում եմ, թատրոնը իմ կյանքն է, իմ աշխարհն է։ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան հիմնական դպրոցում կայացավ ընթերցանության մրցույթ 2014 Լոռու մարզային փուլը։ Մրցույթին մասնակցում էին Լոռու մարզի տարբեր տարածաշրջանների դպրոցների 600 դասարանի 30 աշակերտ։ Արդյունքների ամփոփումից հետո ընտրվեցին մրցույթի 3 հաղթողները՝ Ստելա Համբարյանը Ալավերդուց, Ժաննա Մանուճարյանը Վանաձորից և Ռուբինա Համբարյանը Ստեփանավանից, որոնք կմասնակցեն մրցույթի Երևանում կայանալիք ամփոփիչ փուլին։ Պաշտպանության բանակի այն զորամասի հետախուզական գումարտակի տեղակալ մայոր Արտյոմ Մաթևոսյանը զինվորների ուղեկցությամբ անցած շաբաթ իրենց խոնարհումն էին բերել Սպարապետ Վազգեն Սարգսյանին, այցելելով հրամանատարի կիսանդրուն։ Պատվանդանին ծաղկեպսակ դնելուց հետո մայոր Մաթևոսյանը ներկայացրել է Վազգեն Սարգսյանի անցած ուղին և կոչ արել զինվորներին ապրել ու գործել մեծ հայրենասերի նման։ Ներկաները 1 ռոպե լռությամբ հարգել են Վազգեն Սարգսյանի հիշատակը և ծաղիկներ դրել նրա կիսանդրուն։ Արարողությանը ներկային քաղաքի դպրոցների աշակերտներ, որոնք հնչեցրել են հայրենասիրական բանաստեղծություններ, երգեր։ Միջոցառմանը ներկային նաև մարզի և քաղաքի ղեկավարները։ Զինղեկ փոխգնդապետ Ալբերտ Գիգոլյանի խոսքով չափազանց կարևոր է մատաղ սերնդի հոգում դեպի ազգի հերոսները հարգանք ու խոնարհում սերմանելը, քանի որ ազգային նկարագրի պահպանման ու հայրենասիրության բարձրացման սուրբ առաքելությունը նպաստում է նախ և առաջ հերոսնահատակների ստրագործությունների իմացությունն ու նրանց անցած մարտական ուղու վերհիշումը։ Ես կարծում եմ, որ նրա դերը շատ մեծ էր, ինքը ֆենոմեն մարդ էր ու ամեն կերպ կարողանում էր իր ուզածին հասնել։ Իսկ դա արդեն մեծ առավելություն էր, ճանաչում էր Հանրապետության զինված ուժերի բոլոր գումարտակի հրամանատարներին անձամբ, դա արդեն առավելություն էր։ Ինչ է հայրենասիրությունը, որտեղից է սկսվում հայրենիքը, ինչ կերպ ենք հայրենասիրություն սերմանում մատաղ սերնդի հոգիներում։ Արդեն մի քանի տարի է, ինչ Վանաձորի զորամասի զինվորները հանդիպումներ են նախաձեռնում դպրոցականների հետ, զրուցում են պատմում զինվորական իրենց առօրյայից, խոսում հայրենասիրության ու ընկերասիրության մասին։ Մի բան, որ այսօր շատ կարևոր է ապագա զինվորների հայրենիքի պաշտպանների համար։ Դες ոնց է շարեցի, չէ՞, հերթականությամբ։ Հակառակ հաջորդականությամբ հավաքվում ար, նույն ձևով զենքը սպասարկելուց, այսինքն երբ որ զենքը մարտական հրաձգություն կատարելուց կամ չկատարես էլ պետք է զենքը սպասարկես, խնամես, որովհետև մարտադաշտում զենքը դառնում է քո հավատարիմ ընկերն ու բարեկամ։ Վանաձորի ու Ալավերդի դպրոցներում հաճախ կարելի է զինվորականների տեսնել և հակառակը, զորամասերում կարելի է աշակերտների տեսնել։ Սա փոխհամագործակցության նոր ծրագիր է։
Նախաձեռնողները վստահ են, որ նման հանդիպումները շատ ուսուցողական են։ Զորամասի հրամանատարական կազմն ու զինվորները ճիշտ ժամանակին ճիշտ տեղում են։ Սա զինվորական կարգ ու կանոնի առաջին ու կարևոր պայմանն է։ Ուսուցողական այս հանդիպումները շատ բան են փոխել ապագա զինվորների բանակային կյանքի մասին պատկերացումներում։ Ես դա ոչ թե կարևոր եմ համարում, այլ պարտադիր եմ համարում, քանի որ յուրաքանչյուր ապագա նորակոչիկ պարտավոր է պատկերացում կազմել իր հայկական բանակի մասին։ Իսկ ծնողներին կոչ եմ անում, ոչ թե ազատեք ձեր երեխաներին բանակից, մտածեք, որ իմ երեխան պետք է ծառայի, ոչ դա այդպես չէ, ձեր երեխան պետք է ծառայի և դուք պետք է լինեք հպարտ ծնող, որ ձեր երեխային ուղարկել եք բանակ և համբերությամբ սպասում եք նրան։ Եկա բանակ, լրիվ այլ պատկերացումներ, այլ զգացողություններ, լրիվ այլ կյանք։ Եվ ավելի ճիշտ կլինի, օրինակ, որ ուսանողների և դպրոցականների հետ դաս անցկացնելիս մենք մեր փորձը, մեր տեսածը փոխանցենք նրանց, փորձենք նրանց ճիշտ ուղու վրա դնել, որ խնդիրներ կամ ինչ-որ այլ պատկերացումներ չստեղծվեն բանակի մասին։ Եվ ամենակարևորը, որ նրանց մեջ ռազմահայրենասիրական հոգի դաստիարակվի։ Առավոտյան վերկաց, զինավարժանք, նախաճաշ, տարբեր պատրաստություններ, դասեր, զրույցներ, հանդիպումներ և այլն։ Սրանք զինվորների առօրյայի ընդամենը մի մասն են։ Ծառայության երկու տարիները շատ հեշտ կանցնեն, եթե գիտակցեք, թե որքան վեհ ու կարևոր առաքելություն եք կատարում։ Բացի այդ, կոպվում եք ձեռք բերում նոր ընկերներ, աշակերտներին ուսուցանում են զինվորները։ Ես շատ ուրախ եմ, որ մեր մոտ շուշուտ են այցելում սպաներ, որովհետև դա դպրոցականների մոտ ոգին, զինվորական ոգին բարձրացնում է և ինչ վերաբերում է ռազմագիտություն առարկային, ընդհանրապես ես կողմեմ, որ այն դասավանդվում է դպրոցներում և կարելի էր նույնիսկ մի ժամի փոխարեն փոխել երկու կամ երեք ժամ, որովհետև դա նույնպես նպաստում է հատկապես տղաների ոգու բարձրացումը, ռազմական ոգու բարձրացումը։ Շատ եմ կարևորում, քանի որ այդ այցելությունները բարձրացնում են հայրենասիրական ոգին, բացի այդ հնարավորություն են տալի մեզ տեղեկանալ բանակից, թե ինչ է կատարվում և մենք ավելի լավ ենք տեղեկացված լինում մեր բանակից։ Բացի այդ հայրենասիրությունը մեր չափով բարձրանում է։ Յուրաքանչյուր ժողովուրդ ունի իր հերոսները, ովքեր արտահայտում են նրա հույզերն ու բաղձանքները, հարատևելու աննկուն կամքը։ Հայրենիքի համար ուրհասական պահերին այդ հերոսներն են իրենց կյանքն անձնուրաց նվիրում հարազատ ժողովրդի փրկության, օտար նվաճողներից ազատագրելու վեհ գործին։ Այդպիսիններից է և Սոսե Մայրիկը։ Սոսե Մայրիկին դպրոցի տնօրեն Լյովա Բարոյանը նվիրեց դպրոցի աշակերտների ձեռքի աշխատանքներից։ Դուք ապրում եք մի երկրում, որտեղ բայց կարողացանք այդ մեծ ազգին հաղթել։ Սա ինչն է, մեր նվիրվածությունը, որտեղ մեկս մեկի համար կյանք էինք տալի։ Երեխեք ջան, դուք գնալու եք բանակ, որի յուրաքանչյուր մետրի վրա անուն է թափվել, հատկապես սահմանամերջ շրջանում։ Միշտ իմացեք, սա է մեր հայրենիք, սա մեր հողը։ Թե աշակերտների, թե զինվորների փոխհամագործակցությունը օր-օրի ջերմանում, օր-օրի իրար ավելի լավ են ճանաչում, իրար ավելի լավ են հասկանում յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր շփում, և այսօրվա դրությամբ մեր զինվորները զորամաս այցելելուց իրենց ունեցած ծառայության ընթացքում հասանելի փորձը ներկապայիս ուզում են փոխանցած լինեն աշակերտին։ Երեխաները դասեր քաղեցին անցյալի հերոսական էջերից և վստահեցրին, որ պատրաստական են շարունակել մեր մարտիկների փառապանձուղին, լինել նրանց արժանի հետնորդները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Այսքանն ենք նախատեսել Լոռու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամ հաղորդաշարի 91-րդ թողարկման համար։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։